Sarajevo in Nakhantide, Nayev ujerasnen kherkenerin, vorpesi inne bolostnerum, inne qarevor minimum, inne qarevor khntri shurj, lurj փոփոխություններ լինի Հայաստանում, այսինքն քրկաների ու կառավարության հետ համագործակցության։ Մենք երեք ոլորտ ի սկզբանե նախատեսել ենք՝ դա արտադրություն, բիզնես եւ կրթություններ, եւ վեցը ոլորտ հիմա ընտրելու են այդ ուսումնասիրության արդյունքում։ Խնդիրները բազմազան են, վերհանել 100-ավոր խնդիրներ, ոլորտներն են վերհանված, մենք հիմա գերողության հետ կորոշենք այդ վեց ոլորտները, հիմնականում նաև կլինեն այն ոլորտները, որտեղ Եվրոմիությունը ներդրում է արել և ուզենա, որպեսի հասարակությունը նաև այդ ոլորտներում մեծ դերակատարում ունենա։